Հաջորդը մեկնարկում է STR մարզականակումբի նախագահ Արսեն Մանուկյանը։ Դե քեզ տեսնենք, Արսեն։ Այս ինչ է կատարվում։ Արսենը կարծես զբոսանքի է դուրս եկել։ Արսեն, սա պաշտոնական մրցելույթ է, Արսեն։ Նա ինձ կարծես թե չի լսում։ Արսեն, սա պաշտոնական մրցելույթ է, Արսեն։ Միգուցե նա մոռացել է, թե որտեղ է գտնվում գազի ոտնակը։ Այսպես չի կարելի։ Վերջապես սա բացարձակ դասն է։ Այս շրջադարձերն այնքան էլ վտանգավոր ու սարսափելի չեն, ինչպես Արսենն է պատկերացնում։ Դե գազ դուր։ Անից վեր այն օրը, երբ քեզ թույլ տվեցին նստել այդ փոշեկուլի ղեկին։ Արսենի երկրպագուներին կփորձեմ հանգստացնել։ Ուղղակի նրա ավտոմեքենայի շարժիչը վերջերս է կարգավորում անցել, և Արսենը պարզապես չէր ցանկանում ծանրաբեռնել ավտոմեքենան։ Կներեք, ուսել են բարիս համար, բայց նա ապկատկա էր անում շարժիչը։ Այսօր Արսենի օրը չէ, նա գրանցում է, դե ինչ ասեմ, 10 րոպե 6 վայրկյան ցուցանիշ։